Մայրական կաթը լավագույն սնունդն է մանկան համար, հենց դա է պատճառը, որ այն հաճախանվանում է նաև սպիտակ ոսկի։ Մայքի մանկական հիմնադրամը, համագործակցելով Հայաստանի առողջապահության նախարարության հետ, ավելի քան 20 տարի հետևողական աշխատանքներ է իրականացնում, խրախուսելով կրծքով կերակրումը մեր երկրում, եւ արդյունքը երկար սպասեցնել չտվեց։ Հայաստանում տարեստարի նկատվում է կրծքով կերակրող մայրիկների թվի աճ։ Տարիների քրտնաջան աշխատանքի արդյունքում մենք այսօր ունենք վիճակագրություն, որը ինչու ոչ նաև դեպի դրականն է գնում, այսինքն կանանց թիվը ավելացել է մայրիկների, ովքեր երեխային կերակրում են կրծքով, եւ թեկուս հասարակ հարցում, եթե փողոցում անես հիմա մայրիկների շրջանում, նրանք շատ տեղեկացված են ու գիտեն, որ կրծքի կաթը լավագույն սնունդն է։ Չնայած կրծքով կերակրման տոկոսային պատկերի բարելավման, ապակա եւ ներկա մայրիկները հայալեզու հավասար տեղեկության աղբյուրների կարիք ունեն կրծքով կերակրումը կազմակերպելու եւ այդ շրջանում հնարավոր խնդիրներից խուսափելու համար, որը շատերին դրթում է հետևել սխալ խորհուրդների, օգտվելով ոչ հավաստի աղբյուրների։ Մայքի մանկական հիմնադրամը եւ Ընտանիքի ակադեմիա ՀԿ-ն առողջապահության նախարարության համագործակցությամբ ստեղծել են կրծքով կերակրման վիդեոհանրագիտարան։ Տեսասկավառակում ներառված են թեմատիկ տեսաֆիլմեր, որոնք պատմում են կրծքով կերակրման ամբողջ գործընթացի, հնարավոր խնդիրների, դրանց հաղթահարման ուղիների եւ այլնի մասին։ Տեղեկատվությունը շատ էր ու մենք մասնագիտական լուրջ թիմի հետ նախ փորձեցինք հասկանալ, թե որ տեղեկատվությունն է, որ առավել անհրաժեշտ է լինում նորաթուխ նոր ծննդաբերած մայրիկին եւ որ խնդիրներն են, որոնց հիմնականում բախվում են կանայք այ ծննդաբերելուց հետո առաջիկա օրերի եւ ինչու ոչ նաեւ ամիսների ընթացքում։ Նույնիսկ փոքրիկ ուսումնասիրություններ արեցինք կանանց շրջանում հասկանալու ամենահրատապ խնդիրները։ Ֆիլմաշարը մի քանի առանցքային հաղորդագրություններ է ներկայացնում հղիության ընթացքում, ապագա մայրիկը պետք է իր փոքրիկին կրծքով կերակրելու մասին որոշում կայացնի, վաղորոք ծանոթանա գործընթացի նրբություններին, հոգեպես պատրաստվի դրան, նորածինը մինչև 6 ամսականը լրանալը պետք է սնվի բացառապես մայրական կաթով, ցանկալի է, որ մայրիկը երեխային կրծքով կերակրի այնքան երկար, որքան դա հնարավոր է, կերակրող կինը պետք է իրազեկ լինի կրծքով կերակրման ուղեկցվող հնարավոր խնդիրներին, դրանց կանխարգելման ու լուծման գրագետ ճանապարհներին։ Պատակը օգնել մայրիկին, ով կրծքով կերակրման գործընթացում բախվել է խնդրին եւ այսպես ասած չակերտավոր ստիպել նրան չդադարեցնել գործընթացը, որովհետեւ մեկ օր, երկու օր հիասթափվում են, սխալ ինչ որ գործողություն են անում, դրա արդյունքում դադարում են կրծքով կերակրում։ Մեր նպատակն է հենց այս փուլում կանգնել մայրիկի կողքին, այսպես ասած բռնել նրա ձեռքն ու ասել, որ ամեն ինչ լավ է լինելու։ DVD սկավառակներն արդեն հատկացվել են Հայաստանի հյուսիսային մարզերի ապագա մայրիկներին։ Լոռու մարզ կենտրոնի առաջին պոլիկլինիկայում վիդեոհանրագիտանի շնորհանդեսին մասնակցող մայրիկները նախաձեռնողների հետ միասին դիտեցին տեսաֆիլմերը, հետո միասին քննարկեցին վիդեոհանրագիտարանը, ներկայացրեցին կրծքով կերակրման իրենց փորձը։ Առաջի բարիկ ունեցող մայրերը կանգնում են մի խնդրի առաջ, որ իրենք չեն սպասում, որովհետև երեխա ունենալը միանշանակ շատ հաճելի զգացողություն է, բայց երեխա ունենալ լավ հանդերձ դու բախվում ես բազում խնդիրների, դա կրծքի ճաքերն են, երեխայի ճուտելը, անկում գիշերները, ու պիտի դու կարողանաս կազմակերպես ու կարողանաս ճիշտ կերակրել քոբալիկին, որ քոբալիկը ապագայում մեծանա առողջ անձնավորություն։ Կրծքով կերակրելը բնականաբար շատ կարևոր է, թեկոս նրա համար, որ երեխան լինում է առողջ, առաջին հերթին ունենում է իմունիտետ ու շուշե հիվանդանում, և պետք է քարոզվի, որպեսզի թավելյար սնունդները ուշտան, որովհետև կան մայրիկներ, որ կաթվում են, սակայն ընտրում են այլ ճանապարհ։ Մասնագետների խոսքով վիդեոհանրագիտանը մեծ ձեռքբերում է, քանի որ մինչ այս ապագա մայրիկներին միայն պոլիկլինիկաներում էին ներկայացնում կրծքով կերակրման առավելությունները, իսկ հիմա յուրաքանչյուրն իր ձեռքի տակ ունի բոլոր հարցերի պատասխանները, և խնդիրների դեպքում դիտելով տեսանյութերը կկարողանա հեշտությամբ լուծել դրանք։ Եվ մայրիկների, և մեր համար է շատ կարևոր, որովհետև իհարկե մենք անհատական բոլորի հետ զրուցում ենք, բայց նրանք երբ որ մնում են միայնակ տանը, ամեն վարքյան չեն կարող դիմել որևիցե մասնագետի, իրենց համ դա շատ կարևոր է, որ ճիշտ սկսվի կրծքով սնուցումը եւ հետագայում շարունակվի ճիշտ։ Կրծքով կերակրման վիդեոհանրագիտանը DVD տարբերակով շարունակվելու է բաժանվել ապագա մայրիկներին, շուտով այն հասանելի կլինի նաեւ համացանցում։ Հաճամատինյան, Համլետ Պապանյան, մոլորակ։